Արգելի նախագահ, արգելի պատգամավորներ, ներկայացնում եմ հաջորդ վարկային համաձայնագիրը։ Կառնացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից ֆինանսական վարկի տրամադրման մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Այս նախագիծը ստորագրվել է մայիսի 20-ին։ Բյուջետային միջոցները, ինչպես նախորդ դեպքում, ուղղվելու են Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված պակասուրթի ֆինանսավորմանը։ Վարկավորման պայմանները հետևյալն են. Վարկի գումարը 100 միլիոն դոլար է, վարկի մասհանման արժույթը ԱՄՆ դոլարով, վարկային միջոցների մասհանման վերջնաժամկետը 24 թվականի դեկտեմբերի 31-ը, վարկի տոկոսադրույքը 4% տարեկան և վարկի ժամկետը մինչև 20 տարի, որից արտոնյալը մինչև 10 տարի պայմանագրի ուժի մեջ մտնելուց հետո։ Նշեմ, որ այս ծրագրով էլ ունենք բավականին հավակնոտ բարեփոխումների շրջանակ, որը ամբողջությամբ իրականացվել է և անհրաժեշտության դեպքում իհարկե կարող ենք ներկայացնել բոլոր այն բարեփոխումները, որոնք իրականացվել են այս ծրագրի ներքո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Անսյան։ 75 միլիոն եվրո և 100 միլիոն դոլար, խնդրում եմ այս պայդրությամբ և հաջորդ վարկային պայմանագիր, որ պետք է ներկայացվի, այդ գումարային վարկեր հնա հարաբերության վիճակը ինչպես է գնահատում, ինչ տոկոս ենք ստանում և դա ինչպես է գնահատում։ Շնորհակալություն։ Ես մի քիչ լավ չհասկացա, թե կոնկրետ որ ցուցանիշին ա վերաբերվում ձեր հարցը։ Այս պահին մենք մոտեցել ենք 50-50-ի, այսինքն մեր վարկային պորտֆելի 50%-ը դրամով է և 50%-ը արտարժույթով է։ Արտարժույթային պորտֆելն էլ դիվերսիֆիկացված է, այսինքն մի մասը ԱՄՆ դոլարով է, մյուս մասը եվրոյով, ունենք նաև ռուսական ռուբլով և յենով ներգրաված պարտքեր և նաև այս վարկային համաձայնագրերի մեջ վարկը եվրոյով վերցնելը նաև այդ դիվերսիֆիկացիայի նպատակն է հետապնդում։ Եթե ընդհանուր վարկեր հնա հարաբերակցությունն է վկայակոչում, պարտքը նան, ապա այս տարվա վերջում այդ ցուցանիշը կմոտենա 50%-ին։